Ես ուզում եմ մեկ իրականության, այս նողկալի իրականության մասին ասել ընդամենը մի քանի նախադասությամբ, որ ընդամենը մի քանի քայլ այն կողմ, երբ մենք քայլում էինք դեպի ծնողները, ֆինանսների նախարարության հատվածն է, ճիշտ է, դեպի ձախ։ Ֆինանսների նախարարության պատշգամբում հավաքել էին դպրոցականների եւ երևի թե ուսանողուհիների եւ շատ ուրախ երեխաներին շնորհավորում էին շամպայնի բակալներով։ Բայց երկու քայլ այս կողմ մեր ծնողներն ու քույրերն են, որոնք ուզում են իրենց եղբայրներին եւ իրենց զավակներին տեսնել այսօր իրենց կողքին։ Քիչ առաջ, ընդամենը 10 րոպե առաջ, այո։ Այո։ Ձախ կողմում ֆինանսների նախարարության հատվածի պատշգամբում ընդամենը։ Այս նողկալի իրականության մասին եմ ուզում խոսել, որ մեր ղեկավարությունը բերել է մեր գլխին այսօր։ Չի կարելի։ Սա ուղղակի ամեն տեսակի արժեքների ոտնահարում է։ Աննա ջան, ինչ եք կարծում, միջազգային գանգատները հետ վերցնելով հնարավոր է, որ հենց գերիների հարցն էլ, անհետ կորածների հարցն էլ օրակարգից դուրս գա ընդհանրապես։ Իհարկե, ես չեմ ուզում ուղղակի, հասկանում եք, այս մարդիկ կառչել են այդ մեկ կտոր հույսին եւ մենք էլ նրանց հետ մեկտեղ մենք հավատում ենք, որ իրականում այդ լուսավոր օրը գալու է, որ այդ տղաները մեր վերադառնալու են, բայց այս իշխանությունը անում է ամեն բան եւ բացահայտ, որ նույնիսկ այս հույսը մարդիկ կորցնեն։ Ցավալին այս է։ Նաև Ալիևի արյունոտ ձեռքերը։ Այո, իհարկե, Ալիևը ամեն օր նոր մարտահրավեր է նետում։ Եթե դուք տեսել եք, թե 6-ամսյա վարժանքները նրանց կամավորականների ինչպես է տեղի ունենում, դա մի կատաստրոֆիկ պարապմունքներ են, ինչպես են նրանք պատրաստում, իսկ մեզ մոտ ինչ է կատարվում, ի դեպ 25 թվականն էլ արդեն 19 զորավարժություն է Ադրբեջանը պլանավորել։ Իսկ մենք ինչ ենք անում։ Այս հարցը ինձ թվում է, թե բոլորդ տեղյակ եք։ Չեմ ուզում խոսել, ես նախկին զինվորական եմ, որ խոսեմ շատ բան եմ ասելու, պարզապես շատ հիասթափված եմ։ Ես ուզում եմ, որ մեր եղբայրները վերադառնան հայրենիք։ Մեր նշանաբանը, մեր կարևոր խոսքն է այսօր, որ ուզում ենք ուղղել բոլորին, հետևյալն է։ Նույնիսկ մեկ հայ չպիտի մնա Բաքվի բանտում։ Շարքային զինվորից սկսած գեներալով վերջացրած։ Էս է։ Եվ այս իշխանությունը վերջապես կամք ու արժանապատվություն պետք է ունենա այս հարցին լուծում տալու։ Չեք կարծում, որ այ անհետ կորածները 100-ից ավել են, հա։ Եթե ծնողները ավելի շատ հավաքվեն, որևէ արդյունքի կհասնեն։ Գիտեք, ես կարծում եմ, թե ծնողների մեջ եւ թե առհասարակ մեր հասարակության մեջ, ժողովրդի մեջ հիասթափություն է։ Հիասթափություն է ամեն ինչի հանդեպ, ոչ միայն այս ղեկավարության, եւ սրան եւս իրենք են հասցրել, եւ միգուցե արվել է դա գիտակցաբար։ Չգիտեմ, ամենտեղ, որտեղ որ ծնողները հավաքվում են, մենք այնտեղ ենք, բոլորս փորձում ենք, հասարակ քաղաքացիներս, տարբեր մարդիկ, հայերը, սրտացավ հայերը, մենք իրենց կողքին ենք։ Եվ կարծում եմ, որ անընդհատ պարբերաբար այս հարցը բարձրացնելով միգուցե այս մարդկանց մոտ, ովքեր այս շենքում կանգնած են եւ ոստիկաններով շրջապատված, իրենց թվում է, թե մենք եկել ենք այս շենքը գրավելու, ոչ։ Միգուցե մոտները մի փոքր, այսպես, մարդկային որևէ մի արժեք արթնանա, որ գոնե մի քայլ անեն, գոնե ցույց տան, որ ինչ որ բան անում են, ոչ թե ձեռքները ծալած նստած, անտանելի է։ Այս տղաների ճակատագրին որ ծանոթանում եք, այստեղ անհետ կորած տղա կա, որ այդ պայթյունից առաջ ինքը րոպեներ առաջ, երբ որ անօդաչու թռչող սարքը իրանց վրա է եկել, իր ընկերոջը նետել է գետնին եւ մեջքով պառկել, իր մարմնով պահել ընկերոջը։ Այդպիսի հերոս տղաներ են։ Եվ այդ տղան մի քանի օր անց այդ դեպքից հետո անհայտ կորել է։ Իր զենքի հետ միասին, այդպես չի լինում։ Դուք հիմա ինչ ակնկալիքներ ունեք կառավարությունից, նախ այսօրվա հետ կապված արդյոք որևէ կերպ կարձագանքեն, գոնե այս օրով ընդունեն, լսեն, թե այնուամենայնիվ Շամպայնի բակալները մի փոքր այն կողմում, այդ ֆինանսների նախարարության պատշգամբում տեսնելով այդ ժպիտներով լեցուն բակալներով, այդ բաժակներով շամպայնները, ես ոչ մի կերպ հույս չունեմ, որ որևէ մեկ այս շենքում նստած միգուցե նաև ժպիտով են նայում, ասում են, «Էս ինչ են անում, որ», բայց կապ չունի, մեր պայքարը շարունակական է լինելու, մենք չենք գնալու տուն։ Հետևաբար տղաների հարցը ով պետք է լուծի, ինչպես պետք է լուծվի։ Միայն ծնողները կարող են այդ հարցը լուծել։ Ոչ, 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 ազգային ուժերի միավորում, համախմբում է պետք։ Ազգային ուժերը, չգիտեմ, ընդդիմությունը պետք է համախմբվի։ Բոլորը պետք է համախմբեն։ Եվ մենակ այստեղ գերիների եւ անհետ կորածների հարցը չի, ժողովուրդ ջան, այստեղ նաեւ մեր պետականության հարցն է, այստեղ մեր սահմանների հարցն է։ Ես նորից եմ ասում, ադրբեջանական բանակի կամավորների պարապմունքները, եթե դուք այսօր տեսնեք, Ես ուղղակի ապշած եմ։ Ինչ ենք անում մենք։ Ես չեմ ուզում խոսել, թե մեր 25 օրյա վարժանքների, ես իմ աչքով տեսել եմ այդ պալատկաները, որտեղ քնում են մեր կամավորականները։ Դա ուղղակի կատաստրոֆա է, կատաստրոֆա։ Երկրի թիվ 1 պատասխանատուն այսօր հերոս անվանում է հարկատուին, որ խնդրեմ ինչ որ ձևով մեկնաբանություն, գնահատական կտաք այս ամենին։ Եթե հարկատուին է հերոս համարում, ինչպես նա կարող է օրակարգում ամուր պահել հենց գերիների կամ անհետ կորածների հարցը։ Նրա ապահայկական, ապազգային քաղաքականությունը ինձ թվում է դրանից են ճիշտ է ծնողները հիասթափված, բայց համառություն է այնուամենայնիվ պետք, որ խնդրեմ, հարկատուն է հերոսը, կմեկնաբանեք, գնահատական կտաք երկրի թիվ 1 պատասխանատուի այս արտահայտությանը։ Հա, իհարկե։ Տեսեք, այստեղ ասելիք էլ չկա։ Մեկ նախադասությամբ փորձեմ ուղղակի ասել, որ այս իշխանության գալուց ի վեր ինչ է կատարվել։ Իրական արժեքների արժեզրկման է գնացել, իրական հերոսները, տղաները փակվել են խոսելու համար, պայքարելու համար, երկիր ազատագրելու համար, փակվել են, իսկ այն գեներալները, ովքեր որ 44 օրյային, այսպես ասեմ, ոչ սթափ վիճակում կայացրել են սխալ որոշումներ մարտական գործողությունների հարցերում եւ այդ մարտական գործողությունների հետ կապված հրամանների արդյունքում ունեցել ենք բավականին զոհեր, այդ գեներալները ստացել են նույն այդ մարտական չստացված գործողության հաջորդ օրը ստացել են ազգային հերոս։ Կներեք, ես ուրիշ էլ ինչ ասեմ։ Այ Ալեն Սիմոնյանն էլ ասում է, չեն կռվել, չեն պայքարել, Արցախի մասին է ճիշտ է ասում, բայց ինչպես հասկացա, անհետ կորածները նաև Արցախում են, հա, Արցախի դիրքերը պաշտպանելիս են անհետ կորել։ Այս սրան ինչ մեկնաբանություն կտաք։ Ես 6 տարի ծառայել եմ ՀՀ զինված ուժերում, ծառայել եմ հետախուզական զորքերում եւ իմ բոլոր այն մարտական առաջադրանքներին, որոնց ես ներկա եմ եղել, որոնց մասնակցել եմ, ես չկռվող հայ զինվոր չեմ տեսել, կներեք։ Ես չպայք Սիմոնյանին առաջարկեք զինվորի տուն հաճախի, որպեսզի այնտեղ էլ ծանոթանա տղաների հետ, որ հասկանան կռվելը որն է, եղել կռվելը։ Ես ճիշտն ասած չգիտեմ այս իշխանության ներկայացուցիչներին ուրիշ ինչ պետք է առաջ